Այսօրերին Հայաստանում սպառնալի չափերով ավելացող հիվանդների թիվը տագնապ է առաջացրել նաև Վրաստանի մեր հայրենակիցների շրջանում։ Անցյալ շաբաթ Տվիրահայոց թեմի Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում երեկոյան ժամերգությունից հետո բժշկության ընդհանրական աղոթք բարձրացվեց։ Վրաստանի Մարիա քաղաքի հայկական եկեղեցիների, Ռուսթավի և Թեթրից Ղարոյի հայության հոգևոր սպասավորները և սարկավագած դասը հին տաճարի Սուրբ Խորանի առջև ծնկաչող աղոթեց Հայաստանում վարակվածների առողջության համար։ Այսկերպ Վիրահայոց թեմի հոգևոր դասը առաջնորդական տեղապահ Կիրակոս Վարդապետ Դավթյանի գլխավորությամբ միացավ տաճարներից համայն հայության միասնական աղոթքին, համատարած վարակից և հիվանդությունից ժողովրդին փրկելու և տիրոջ օրհնությամբ առողջություն պարգևելու խնդրանքին։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը բարձր պատասխանատվությամբ մոտեցավ այս հարցին, և թեև Սուրբ Զատկի շեմին էինք, բայց վեհապար հոր կարգադրությամբ եկեղեցու դռները փակվեցին և եկեղեցու ներսում աղոթող մնացին միայն հոգևոր միաբանությունը։ Այսինքն եկեղեցականները վեհապար հոր գլխավորությամբ պատասխանատվությամբ մոտենալով այս հարցին մեկուսացան, միայն թե վարակը չտարածվի։ Պիտի հասկանանք, որ մի շրջան պիտի զրկենք մենք մեզ ամեն ինչից։ Անգամ հարևանի կամ հարազատի տուն գնալուց պիտի մեզ զրկենք, որպեսի վարակը դադարի Հայաստան աշխարհում։ Դրա համար նաև օգնություն է, դրա համար նաև մեթոդ է աղոթքը, որը մենք բարձրացնում ենք մեր եկեղեցում։ Բարձրացնում ենք առաստված, որպեսի Աստված ընդունի մեր աղոթքը, շարունակում էր դիմել Աստծուն, որպեսի փրկություն գտնի մարդկությունը և փրկվեն այն ամենը, ովքեր այսօր ցավոք սրտի վարակված են։ Վրաստանում մեր երկրի պես կարանտինային սահմանափակումներ են սկսել դեռևս մարտի կեսերից, այդ ժամանակ փակվել են նաև եկեղեցիների դռները։ Չնայած դրան հոգևորականները չեն դադարել իրենց հոգևոր ծառայությունը։ Հոգևոր դասը նաև հորդորում է բոլորին մեկուսանալ և առանցին աղոթքով դիմել Աստծուն, քանի որ բարձրյալի օրհնության կարիքն ունեն աղետից բոլոր տուժածները։ Վարակի սպառնալիքի դեմ պետք է դրսևորել համարժեք մոտեցում, ցուցաբերել քաղաքացիական պատասխանատվություն սեփական անձի և հասարակության մյուս անդամների նկատմամբ, պահպանել անվտանգության միջոցները և ենթարկվել ժամանակավոր սահմանափակումներին, հիշեցնում են եկեղեցու հայրերը։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Եկեղեցական Կյանք։